փոխարինման գաղտնագիրը տեքստը գաղտնագրելու տարբերակներից մեկն է։ Այն կանոնում է նրանում, որ մենք խառնում ենք տարերի տեղ այբուբենում եւ հետո համապատասխանացնում ենք ոչ խառնածին։ Օրինակ այստեղ փոխարինման գաղտնագրի օրինակ է։ Կոնկրետ այս տեքստում ամենաշատ օգտագործվածը դա թ տառն է։ Ու այդտեղից եզրակացնում ենք, որ թ-ն ան է։ Այստեղից արդեն սկսում ենք փոխարինել։ Հաջորդ տարի հայերենում ամենաշատը ն-ն են օգտագործում, իսկ մեր մոտ ս-ն է։ Այդտեղից էլ կարող ենք եզրակացնել, որ ս-ն ն-ն է։ Վերջում, երբ որ այբուբենը ստանանք, բանալի, եթե ունենանք արդեն խառնած այբուբեն եւ մեր իսկականը, այստեղ կարելի է արդեն ծրագրի շնորհիվ այն բռնել։